Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Պարոն Համբարյան, բարև ձեզ, շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին։ Պարոն Համբարյան, ճիշտ ասած, եթե պայմանավորվում ենք ձեզ հետ, մեր զրույցը պետք է սկսեինք Նիկոլ Փաշինյանի երեկվա հարցազրույցում արված շեշտադրումներից, բայց եթե դեմ չեք, հենց հիմա զուգահեռ նորատուսում բավականին լարված իրավիճակի ճանապարհ են փակել նորատուսցիները։ Գիշերը եղել են բերման ենթարկվածներ, պնդում են իրենք, որ կարմիր բերետավորները ուժեն կիրառել, բերման են ենթարկել իրենց համագյուղացիներին, արյան հետքեր են անգամ ցույց տալիս, ըստ էության ծեծու ջարդ է եղել։ Ոնց հասկանում ենք, նորատուսցիները այդ ձկնաբուծության խնդիրն է դրված նորից։ Խնդրեմ այս մասով ձեր գնահատականը, և եթե թուրտակ ուղիղ մեջբերում անեմ, նորատուսցին օրինակ ասում են Նիկոլը առ-ռհ-թ Գեղարքունիքի մարզից մի ձայն կստանա այլևս։ Խնդրեմ։ Բարև ձեզ, հենց սկսեմ այդ պահով, թե Գեղարքունիքի մարզը ձայն կդա թե չիտա։ Նիկոլին ուրեմն արդեն ձայն տվել են և իրենց սև գործը կատարել են, ինչպես նաև շարունակում են աջակցել Նիկոլին, քանի որ իր վրա ադրբեջանական ագրեսիան զգացած Գեղարքունիքի մարզը զարմանալիորեն նիկոլական է, ծայրի ծայր։ Այնպես որ բացարձակ ինձ համար զարմանալի չէ, թե ինչ է անում Նիկոլը, և ինչ որ անում է, ենթադրաբար լավ է անում, քիչ է։ Այս հասարակության և այս ժողովրդին սա քիչ է, ինչպես ասում են, այս ժողովրդին այս իշխանությունն էլ է շատ։ Նորադուսցիների համար իրենց ապրուստի հայթայթման այդ միջոցները ամենակարևորն են։ Երբ որ Նիկոլը ամբողջ Արցախն էր տալիս թուրքերին, դա ոչ մեկին չէր հետաքրքրում։ Եվ քանի որ դա ինչի հետաքրքրում, ուրեմն նաև Նիկոլին էլ չի հետաքրքրում նորադուսցու և ընդհանրապես Հայաստանի որևիցե բնակավայրի բնակչի սոցիալ-տնտեսական վիճակը։ Ինքը այնպիսի բաներ արեց հասարակության և այս պետության գլխին, որ այդ ճանապարհ փակելը կամ մարդկանց ծեծելը և այլն և այլն, սա արդեն շատ թեթև քայլեր են թվում, և ընդհանրապես, երբ որ Նիկոլը Երևանի կենտրոնական փողոցներում ծեծում էր ընդդիմադիրներին, նորադուսցիները մտածում են, որ դա իրենցից շատ հեռու է և իրենց դա չի վերաբերվում։ Հիմա այդ ամեն ինչը եկավ իրենց տուն, իրենց հայրենի բնակավայր։ Ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ այս բողոքի ակցիաներին, ապա նշեմ, որ սրանք շատ լոկալ բնույթ են կրում, և եթե ժողովրդի համար պետության և ազգի շահերը երկրորդական են, ապա այս ստամոքսի հարցերի լուծման խնդիրը արդեն 10-րդական է Նիկոլի համար։ Այնպես որ ես սպասում էի այսպիսի արձագանքի Նիկոլի կողմից, և կրկնում եմ, այս հասարակությունը արժանի իր նման ղեկավար ունենալու։ Այնպես որ շատ երկար չեմ, ուրեմն քննարկել այս հարցը, նաև չեմ համարում, որ այս հարցը արժեր առաջինը տալ անկեղծ ասած, որովհետև ինձ համար ավելի կարևոր են պետության, մեր ժողովրդի, մեր ազգի շահերը, քան նորադուսցիների կողմից իրենց սեփական գրբանի համար կազմակերպված այդ ելույթները։ Կանք Նիկոլ Փաշինյանի երեկվա, ես ելույթը կողջունեի, եթե Նիկոլի կողմից Արցախի հանձնումից հետո այդ նույն նորադուսցին փակեր կրկին այդ նույն ճանապարհը, բայց քանի որ ինքը չի արել, ինձ էլ չի հետաքրքրում իր խնդիրները հիմա։ Երեկվա հարցազրույցին գանք Նիկոլ Փաշինյանի։ Նիկոլ Փաշինյանը ևս մեկ անգամ վերահաստատեց, որ Արցախը Ադրբեջանի մաս է, և ասում է՝ Լեռնային Ղարաբաղի մեր ռեսուրսներից 70-80% ուղղել ենք Լեռնային Ղարաբաղին, չնայած որ այն Ադրբեջանի մաս է եղել կա։ Այս մասով ձեր գնահատականը, պարոն Համբարյան, նաև ինքը ասաց, որ բանակցային
սխալ է, ճիշտ չէ լինի, եթե 2019 թվականին դեռ ինքը ժողովրդին ասեր, որ բանակցային այնպիսի փաթեթ է ստացել, որով էս ամենը անխուսափելի էր, իր համար անհասկանալի էր, թե ինչու ժողովրդը սխալ հասկացավ իր այն հայտարարությունը ազգային ժողովի ամբիոնից, որ ասել էր զոհերով, թե առանց զոհերի, այս ամենը միևնույնը տեղի էր ունենալու։ Խնդրեմ այս մասով ձեր գնահատականը, դե գիտեք նաև մշտական թիրախը նախկիններն ու ռուսները կան ու կան, Ռուսաստանին մեղադրեց նաև։ Սկսենք ռեսուրսների տրամադրումից, տեղին մամուլի լրագրողին բնորոշ սպասարկությունից զատ Նիկոլ Անհողը որևիցե հաբացույց չի ներկայացնում։ Եթե մենք ինչ-որ ռեսուրս էլ տրամադրել ենք Արցախին, հլը բերեք տեսնենք, թե մենք Արցախից ինչեր ենք ստացել այս տարիների ընթացքում։ Էժան էլեկտրոէներգիա մեծ քանակությամբ ծորեն, որքան ես գիտեմ, Արցախի տարածքում աջեցված ծորենը բավարարում էր Հայաստանի ծորենի պահանջարկի 30%-ը։ Մեծ քանակությամբ միրգ և բանջարեղեն ևս բերվում էր Արցախից։ Միայն Քարվաջարի շրջանում 20-ից ավել փոքր երմիջին չափի հեկեր են գործել, որոնք արտադրել են մեծ քանակությամբ էլեկտրոէներգիա, որի մի մասն էլ ուրեմն վաճառվել է Հայաստանի Հանրապետությունում։ Բացի դրանից, ուրեմն Նիկոլի նման հագահայը և պետական մտածելակերպի զուրկ անձնավորությունը միայն կարող է ռեսուրսների ծախսելը դիտարկել որպես օգուտ կամ անօգուտ, ինչ-որ թե օգուտ կամ անօգուտ, ինչ-որ թե գործընթաց, այսպես ասած։ Ուրեմն բերեք ճշտենք մեկ բան, ասենք այսօրվա դրությամբ, օրինակի համար, X պետությունը, օրինակ Ռուսաստանի Դաշնությունը, ահռելի գումարներ է ծախսում, օրինակի համար, ինչպես ասեմ, Չեչնյան իր վերահսկողության տակ պահելու համար, կամ նույն Ռուսաստանը ահռելի մեծ դոտացիաներ է տրամադրում, որպիսի ուրեմն Կամչատկան կամ Ամուրի տարածաշրջանում բնակչության թվաքանակը ոչ թե նվազի, այլ գոնե մնա այն քանակությամբ, ինչ որ հիմա կա, և սոցիալական ծրագրեր է իրականացնում։ Հիմա բերեք Ամուրի տարածաշրջանը կամ Կամչատկան դուրս շպրտենք Ռուսաստանից, կամ Չեչնյան բերեք անկախ դուրս շպրտենք Ռուսաստանից, և ասենք, որ դրանք բոլորը դոտացիոն են, մեզ Ռուսաստանին բացարձակ պետք չեն, մեզ ասելով Ռուսաստանի նկատմամբ էի այդ թեման ներկայացնելուց, դուք որևիցե մի նորմալ մարդուց, մի նորմալ ղեկավարից այդպիսի բան կլսեք, հա՞։ Քանի տարածաշրջաններ կան, ասենք թե Ֆրանսիայում, որոնք դոտացիոն են, ասենք Իտալիայի ամբողջ հյուսիսը աշխատում է, որպեսզի Իտալիայի հարավը գոնե միջին մակարդակով նորմալ ապրեն, և դա գիտեն բոլորը։ Հիմա ինչ իտալացիները ասելու էին, հյուսիսային Իտալիայի բնակիչները, հիմա ասեն, որ չէ, հարավային Իտալիան դուրս շպրտեք, դա Իտալիայի մաս չէ, հա՞, չնայած այն պարագային, որ այդ խնդիրը կա սոցիալական, բայց որևիցե մեկի մտքից անցնում է, որ բերեք պատմական հայրենիքի մի մասը դուրս շպրտենք մեր հայրենիքից, կամ տանք հարևան երկրին, թող գնան իրանք իրանց համար ապրեն, կամ ով է ասել, որ Արցախը Ադրբեջանի մասը լավ։ Ես գիտեք, այս սդախոս կեղծարարի, այս լկտի սուտը, ես չեմ հասկանում, սա ինչպես կարող է այս լկտի սուտը հրամցնել այս հասարակությանը։ Ուրեմն կրկնում եմ ևս մեկ անգամ բոլորի համար, Արցախը Ադրբեջանի մաս է ճանաչել Նիկոլ Անհողը պատերազմից հետո 2022 թվականին Պրահայում։ Ես չեմ հասկանում, ինչ է նշանակում նախկինում մենք այդ տարածքները ճանաչել ենք որպես Ադրբեջանի մաս։ Չկա նման բան, չկա նման բան, Արցախը երբեք Ադրբեջանի մաս ոչ մեկի կողմի չի ճանաչվել։ Երեկ ես դրա հարցազրույցի մեջ նաև տեսա, որ ասենք միակ տարբերակը եղել է Մեղրին փոխանակել Արցախով, ով այդ անասունության հեղինակը, այդպիսի տարբերակ չի էլ քննարկվել, առաջարկ եղել է, դա հայտնի Պոլ Գոբլի ծրագիրն է, բայց շատ արագ մերժվել է և ասել են ոչ։ Դրանից հետո տասնյակ այլ առաջարկներ են եղել, այդ թվում նաև մադրիդյան սկզբունքները, որի մասին երեկ կապիտուլյանտը բարձրաձայնում էր։ Արցախը ըստ մադրիդյան սկզբունքների
պետք է ստանար անկախություն։ Այդ հեքիաթները, այդ Կիկոսի մահը, որին քերեք փորձեց ներգրավել, որ Ադրբեջանը մի եւ նույնը սпасելու էր, ինչեւ Արցախում տեղի ունենա ժողովրդական պատկերի փոփոխություն, որբիսի ադրբեջանցիները պարզ մեծամասնություն կազմեն եւ Արցախը դառնա Ադրբեջանի մաս, դա ընդհանրապես զառանցանքներ են։ Մադրիդյան սկզբունքների մեջ կա կոնկրետ կետ, որ Արցախում պետք է տեղի ունենա պլեբիսցիտ 1989 թվականի ԽՍՀՄ-ում անցկացված վերջին մարտահարմարի տվյալների համաձայն եւ այդ պլեբիսցիտի արդյունքում էլ կորոշվի Արցախը վերջնականապես անկախանում է Ադրբեջանից թե ոչ։ Իսկ որպեսզի պատկերացնեք, թե 1989 թվականի մարտահարմարի տվյալներով որքան էին կազմում հայերը եւ ադրբեջանցիները Արցախում, թվերը նշեմ, 76% կազմում էին հայերը, 22% կազմում էին ադրբեջանցիները, 2% էլ կազմում էին այլ ազգերը։ Այսինքն, մադրիդյան սկզբունքներով արդեն կանխորոշված էր, որ Արցախը մի եւ նույնը անկախանալու է։ Լավ, այդ տգետը, որ նստում է Պետրոսի հետ, այդ զառանցանքները արդաբերում է։ Մեկը չկա, այդ Պետրոսը ինչի՞ չի արցունում, բա որ մադրիդյան սկզբունքները, բա որ բոլոր ծրագրերը իօկուտ ադրբեջանի էին։ Ադրբեջանը ինչի՞ չեր ընդունում այդ ծրագրերը։ Բանակցային գործընթացի ժամանակ Միսկի խմբի համանախագահ երկրների կողմից առաջարկված բոլոր ծրագրերը մերժվել են պաշտոնական պակտի կողմից, բոլորը անխտիր։ Այսինքն, Մոսկվայի միջազգային հարաբերությունների Կիևի մասնաճյուղի ճյուղը ավարտած պրոֆեսիոնալ դիվանագետ Իլհամ Ալիևը, նրա հայր ԽՍՀՄ ՊԱԿ-ի փոխտնօրեն Էյդար Ալիևը, դրանից առաջ Աբուլֆաս Էլչիբեյը, իսկ դրանից էլ առաջ Այազ Մութալիբովը, բոլորը դեբիլ էին, ըստ այս դեբիլի, ըստ Հայաստանի Հանրապետության դեբիլ վարչապետի, թերուս տգետ, դեղին մամուլին բնորոշ լրագրողի մագարտագից վեր չհելած բանսարգու ստախոսի։ Հասկանում եք, ինքը եկել է, այսպես խելացի դեմք է կա բանանում, աչքերը պտտեցնում է, իբր թե գաղտնիկները բացահայտում։ Այ անգրագետ թերուս, հլ այդ արդաբերած իդ ապացույցները հանրայնացրու փաստաթղթերով։ Մարիամ ջան, կան բազմաթիվ վկաներ, կան բազմաթիվ դիվանագետներ, որոնց մի մասը մահացած է, բայց թողել են ժառանգություն, որոնց մի մասը ողջ են, որոնք մանրակրկիտ լինելով Միսկի խմբի համանախագահ երկրի ուրեմն դիվանագետ, օրինակ Վլադիմիր Կազիմիրով, այդ գիրքը, ի դեպ, այդ տգետը բանին էր նվիրում, Պուտինին էր նվիրում, Միր Ղարաբաղ ու գիրքը, այս անգրագետ թերուսը նվիրում էր Վլադիմիր Պուտինին։ Հլը լավ կլինի, հլը ինքը այդ գիրքը մի հատ կարտա, մանրակրկիտ ուսումնասիրի, թե նույն Վլադիմիր Կազիմիրովը ինչ ապացույցներ է բերում, բանակցային գործընթացում ինչ վայրի վերումներ են եղել, ինչ առաջարկներ են եղել, ինչ փաստաթղթեր կան շատ կարևոր հրապարակված այդ փաստա այդ գրքի մեջ։ Վլադիմիր Կազիմիրովը փաստացի ապացուցում է, որ 93 թվականին Ադրբեջանի բռնապետը, այն ժամանակ Հեյդար Ալիևը, փաստացի պաշտոնապես ճանաչել է Արցախը որպես անկախ պետություն եւ բանակցային գործընթացի մաս։ Այնտեղ փաստաթղթեր կան, որտեղ ինքը իր բլանկի վրա գրում է, որ ես, օրինակ, Հեյդար Ալիևս թույլատրում եմ Գերագույն խորհրդի նախագահ Աֆիադին Ջալիլովին բանակցել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտոնյաների հետ։ Ու այս թերուսը, երեք, հասկանում եք, նստած ինչ սդեր կեղձիկներ է հորինում, ինչոր թե հիմա գիտեք ինչ թեզ է սա, այս տգետը փորձում առաջ տանել, այս հագահայը, հիմա երեք ինք արդեն այդ ցրցամը տվեց, ինչպես ասում են գյումրեցիները, հիմա ինքը ասելու է, որ եթե ես Արցախը չզիջեի Ադրբեջանին, ուրեմն Արցախի փոխարեն մենք Մեղրին պետք է զիջեինք, հիմա գնացեք շնորհակալ եղեք, որ ես Արցախը տվեցի Ադրբեջանին, իսկ Մեղրին մնաց մեզ, հասկանում եք, չէ՞, ինչ է անում։ Եվ մեկը չկա հարցնի թե այդ հետ վերադառնալով այդ ռեսուրսների 70-ից 80% ծախսելուն, որի վերաբերյալ կրկնում եմ, ինքը որևէ ապացույց փաստաթուղթ չի ներգրավել, ընդամենը հայտարարեց
Ով հավատաց, հավատաց, ով չէ, չէ, թե ինքը գիտի իր հավատացողների տոգոսը, տգետների քաղաքականապես տգետների տոգոսը, վերջացավ գնաց ինքը իր ամբողջ ուրեմն հույսը դրանց վրա է դրել։ Ուրեմն Արցախին, եթե նույնիսկ մենք 100%-ով էլ հովանավորենք դոտացիոն տարածաշրջան լիներ, Արցախը մեր անվտանգության թիվ 1 երաշխիքն էր։ Թուրքը 30 տարի կրագում էր Սյունիքի վրա։ Թուրքը 30 տարի է ջերմուկի մատույցներում կար, մենք նույնիսկ Արցախյան առաջի պատերազմի ժամանակ, երբ որ քարվաճարը թուրքերի վերահսկողության տակ էր, թուրքը երբեք ջերմուկին 1.5-2 կիլոմետր մոտ չի եղել։ Թուրքը երբեք չի գրավել Խոզնավար սոտ հատվածը։ Թուրքը երբեք Կապանի մատույցներում չի եղել։ Թուրքը երբեք ներքին հանդում չի եղել։ Թուրքը երբեք չի վերահսկել Սևլիջը կամ Իշխանասարը։ Իսկ հիմա Նիկոլի օրոք թուրքերը նստած են այդտեղ։ Թուրքերը գտնվում էին 150 կիլոմետր հեռավորության վրա Երևանը Սյունիքին եւ Իրանին կապող ճանապարից։ Հիմա թուրքերը Իշխանասարի վրայից ամբողջությամբ վերահսկում են այդ ճանապարը։ Նիկոլի շնորհիվ թուրքերը նաև Նախիջևանից ամբողջությամբ վերահսկում են Արենին եւ Արենիի տարածքով անցնող այդ նույն ճանապարի այդ հատվածը։ Թուրքերը այսօրվա դրությամբ գտնվում են Կապանի օտանավակայանից ընդամենը 200 մետր հեռավորության վրա։ Հետաքրքիր է, բա Կապան Երևան ավիաուղին աշխատում է, հետաքրքիր է, ես ոնց որ թե չեմ տեսնում, որ մարդիկ գնան։ Մենակ ինքնասպան հիմարը կարող է նստել այդ ինքնաթիռը եւ Երևանից հասնել Կապան, որովհետեւ ոչ մեկին Հայաստանի ղեկավարությունը չի կարող երաշխավորել, որ դուք չեք դառնա ադրբեջանական հրթիռի զո։ Խորհրդային միության տարիներին երբևիցե չի եղել, որ որևիցե մեկը հայտարարի, որ շուրնուխը դա Ադրբեջան է։ Շուրնուխը միշտ եղել է Հայաստանի տարածքում, սահմանից 2 կիլոմետր հեռավորության վրա։ Կապան Գորիս ճանապարհը նույնիսկ խորհրդային միության քարտեզներում պատկերվում են որպես Հայաստանի Հանրապետության մաս։ Հիմա լավ են սյունեցիները։ Ես էլ եմ կրկնում, եթե նույնիսկ 100%-ով մենք դոտացիոն ապահովեինք Արցախի ամբողջ պահանջարկը, շատ նորմալ էր, որովհետև Արցախը մեր անվտանգության, մեր հարավային դռների թիվ 1 երաշխավորն էր։ Հիմա Հայաստանի ու Ադրբեջանի սահմանը, Հայաստանի եւ Ադրբեջանի այդ ամենանեղ սահմանը 25 կիլոմետր էլ չկա, քանի որ թուրքերը ջերմուկի մոտից 8 կիլոմետր մտել են եւ գravel են ջերմուկի մատույցները։ Այդ բանակցային գործընթացի շուրջ ի՞նչ է նշանակում 19 թվականին, ինչ որ թե փաթեթ են փոխանցել իրեն։ Բա այդ փաթեթը փոխանցելուց հետո էր, որ ինքը օգոստոսի սկզբին Ստեփանակերտի վերածննդի հրապարակում ճղճղում էր Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ադրբեջանի բռնապետը մի քանի օր առաջ հայտարարություն արեց եւ շատ պարզ բացահայտեց, ինչքան էլ ինքը պաշտպանում է Նիկոլին, ամեն դեպքում ինքը չի կարող խապել բանակցային գործընթացի պահը, որովհետև Միսկի խմբի համանախագահ 3 պետություններից որևիցե մեկի ներգաղթուց հաստատ կարձագանքեր Նիկոլի սդերին, եթե Ալիևը այդ սդերին սդերը պաշտպաներ։ Ալիևը շատ պարզ ասաց, որքան էլ ես ադեմ ուրեմն Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին, չնայած ինքը այլ ազգականներ օգտագործեց այդ մարդկանց դգադմամբ, որը իհարկե հասկանալի է, որովհետև նույն Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը իր խորը եւ իրեն հաղթանակած ղեկավարներ էին եւ ինքնստինքյան Ալիևը պետք է իր հոգու բոլոր մասերով ադեր եւ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին, բայց ասեց նրանք երբևիցե չեն ասել Արցախը Ադրբեջանը եւ վերջ եւ քանդեին ամբողջ բանակցային գործընթաց։ Ուրեմն հիմա լավ կլինի, մի հատ չնայած համոզված եմ Պետրոսի այդ հարցազրույցը 99.98%-ով կեղծիք էր, բեմականացում էր, դրա համար էլ Պետրոսը այդ իր Նիկոլի արդաբերած տգիտություններին, ապա տեղեկատվությունների սդերին, կեղծիքներին եւ մանիպուլյացիային հարցերով չէր մի հատ ճշգրտում, թե օրինակ 2019 թվականի որ ժամանակում էր, որ դուք այդ փաթեթը ստացել եք, ինչու է հասարակությունը հիմա իմանում այդ մասին։ Մեկ, երկրորդը
Այդ նույն 99 թվականի 2019 թվականի կներեք մայիսին չէր որ ազգային ժողովի կուլիսներում լրագրողին ասում էր չշփոթեք ես իմ սեփական կետից եմ սկսում բանակցությունները իսկ ազգային ժողովի ամբյունից էլ պատգամավորներից մեկին ասում էր ինչ ուզենանք եթե կբանակցենք մենք ցեզանից բանակցություններ չենք շարանկել եւ չենք ստացել որ հիմա ցեզ էստեղ հաշվետու լինենք Այդ նույն օգոստոսին չէր որ գնաց Արցախ եւ ճղճղաց Արցախ Հայաստանը եւ վերջ փաստացիորեն քանդելով ամբողջ բանակցային գործընթացը որը 1992 թվականից վարվում էր Միսկի խմբի ուրեմն հովանավորության տակ եւ որևիցե մեկը չէր կարողացել այդ ընթացքում այսպիսի դիդավորություններ անել որբիսի Հայաստանը եւ Արցախը ներքաշեր կորձանարար պատերազմի մեջ եւ լեգիտիմացներ Ադրբեջանի ագրեսիան Հասկանում եք այս մարդը ինքը տգետ եւ թերուս լինելով հասարակության լայն շերտերին դրել է դեբիլի տեղ հասկանում եք ինքը ուղագի կներեք այս կենցաղային բարապաշարից համար ուղագի նստած Պետրոսի հետ խրժում են մարդկանց վրա Հասկանում եք, սրա ամբողջ թիմը մեկը մյուսից տեղյակ չէ։ Սրա ազգային ժողովի նախագահան ասում է, չգիտեմ որ թվականին, 16 թվականին Արցախը հանձնվեց Ադրբեջանին։ Այն դաշնամուր նվակող այն անկապ նախագահան, որ գնում է Լոնդոն Եղիսաբեթ II-րդ թագուհու թափորի հետ սելֆի է լինում, ասում է 91 թվականին ենք մենք Արցախը ճանաչել Ադրբեջանի մաս։ Այս թերուս տգետը ասում է 91-ին, 99-ին, 96-ին, 2000, չգիտեմ, որ թվականին մադրիդյան սկզբունքներով ենք հանձնել, չես հասկանում, լավ, ու այս հասարակությունը, այ ամենասարսափելին հենց սա է, որ այս հասարակությունը, այս այլանդակությունը տանում է, հասկանում եք, նորմալ հասարակության դեպքում, մարդիկ հելեն ոտքի կասեն չհասկացանք, դու դեբիլ ես, մեզ ես դեբիլի տեղ դրե, մի հարցի վերաբերյալ ոնց կարող է երկրի ղեկավարը տասնյակ կարծիքներ հայտնել, մի հարցի վերաբերյալ, ոնց որ ասես դու երբ ես ծնվե, ասի հուլիսի 1-ին, չէ հուլիսի 15-ին, չէ 79 թվականի օգոստոսի 1-ին, ու այդպես շարունակաբար, մեկ հարցի վերաբերյալ, սա ու սրա թիմի ներկայացուցիչները տասնյակ կարծիք են հայտնում, ու այս ամորֆ ստամոքսով մտածող հասարակությունը բացարձակ չի վիրավորվում, հասկանում եք, բացարձակ չի վիրավորվում, ամենամեծ ողբերգությունը հենց սա է, հենց սա է, մարդը պարզ երեկվա իր այդ հարցազրույց կոչված տխուր բեմականացման արդյունքում շատ պարզ ապացուցեց որ, ինքը հիմա հասարակությանը հրամցնում է հետևյալ անասնական թեզը, որ կամ Արցախը պետք է տանք կամ Մեղրին փրկենք։ Հիշում եք պատերազմի ժամանակին, որ ասում էր մենք ոչ մի բանի խնդիր չունենք, ոչ մի խնդիր չկա, զինվորների պակաս կա, հլը բերեք, լցվեք, գնացեք Արցախ եւ այլն եւ այլն։ Վերջում էլ ասեց, եթե ես պատերազմը չդատարեցնեի, 3 թիվ է նշել, 3-ի վերաբերյալ էլ ուրեմն տեսագրությունները կան 15,000, 20,000, 35,000 Ու մեկը կրկին չկա հարցնի, թե լավ հիմա չագեշտավոր, քանի կյանքեր ես փրկել։ Ինչ վերաբերվում է Ռուսաստանին մեղադրելուն, լավ է անում, քանի դեռ Ռուսաստանի դաշնությունը ուղագյորեն մլավոցի մագարտակի դժգոհություններ է հայտնում Մոսկվայից, թե բա արևմուտքը ամեն ինչ անում է, որ մեզ դուրսանի Հայաստանից եւ Հարավային Կովկասից։ Լավ, ես ուզում եմ հասկանալ, Այդ միտքը արդահայտողը ինչ մտածում է, թե մենք դա չգիտենք, այն որ ամբողջ աշխարհում տեղի է ունենում աշխարհակաղակական պայքար Ռուսաստանի դեմ, Ռուսաստանն էլ արևմուտքի դեմ, դա փաստ է, հիմա ինչ, Ռուսաստանը ինչ է սպասում, ես ուզում եմ հասկանամ, այսինքն ինքը որ այդպես մլավում է, ինքը որ այդպես դժգոհում է, ինքը որ այդպես անկապ հայտարարություններ է անում, ինքը ինչ պետք մտածում է, որ հայերը պետք է հելնեն իր շահերի համար, ուրեմն այստեղ Նիկոլ Գանգեցյանը, որ երկրում եք տեսել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ժողովրդից դժգոհի է պետության, չկա նման բան, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, այլ պետություններ, իրենց շահերը փոքր եւ թույլ երկրներում պաշտպանելու համար գնում են կոնկրետ քայլերի։ Հիմա Ռուսաստանը ինչ է ուզում։
2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո Պուտինը իր լկտի պահվածքով ապահովեց Նիկոլի իշխանության անվտանգությունը։ Հելավ բացահայտ ասեց. Նիկոլը մեղավոր չէ, Նիկոլը դավաճան չէ։ Այն օրը առանց ամոթի կրկին իր մեծ ասուլիսի ժամանակ, լավ, հետաքրքիր է, այդ մարդը ինչով է մտածում, ինձ հետաքրքիր է, Պուտինը ինչով է մտածում, ասենք հելնում ասում է, թե ես հասկանում եմ, որ Նիկոլը չի գալիս ՀԱՊԿ-ի, ԱՊՀ-ի, ԵԱՏՄ-ի գագաթաժողովներին, որովհետև Հայաստանում ուրեմն վատ վիճակ է, լուրջ է վիճակը, քաղաքական բարդ գործընթացներ են տեղի ունենում, ես հասկանում եմ, որ նա չի գալիս։ Հետաքրքիր է, ինքը ինչ է մտածում, ասենք թե բոլորն են այդ կարծիքին, ասենք ես էլ հիմա հարց կդամ պարոն Պուտինին եւ Պուտինին այդ տեքստը խրատ տված այդ դեպիլներին, որոնք Ռուսաստանի դաշտության նախագահին ապուշի կերպարով են հիմա ներգասում։ Բա որ այդ գործընթացները Հայաստանում տեղի են ունենում եւ Նիկոլը չի գնում Մոսկվա, Սանկտ Պետերբուրգ, Սոչի, Մինսկ, բա ինչպես է ստացվում, որ այդ գործընթացների ժամանակ Հայաստանում այսպես կոչված բարդ գործընթացների ժամանակ Հայաստանի ղեկավարը շտաբում է Գրանադա, գնում է Ստրասբուրգ, գնում է Բրյուսել։ Եթե անհրաժեշտության եղավ Նիկոլը կհայտնվի նաև Բանդարսերի Պեգավանում կամ Անտանանայ Ռիվոյում։ Այդ ով է Պուտինին ասել, որ ինքը այդ պատճառով չի գնում։ Նիկոլը շատ պարզ ցույց է տալիս, ինքը արհամարած ունի Պուտինին էլ, Ռուսաստանին էլ եւ իր կողմից ստեղծված ռազմաքաղաքական եւ տնտեսական խմբավորումներն է։ Լավ, Պուտինը չի ամաչում այսպիսի մեթոդներով պաշտպանում է Նիկոլին, ինչ է ակնկալում։ Նիկոլի կապիտուլացիոն խայտարակ ակտից հետո հելավ առանց ամոթի իր հարցազրույցը տվեց Նիկոլի իշխանությունը փրկեց։ Այն որ Ռուսաստանը մի քանի անգամ Նիկոլի իշխանությունը փրկել է, բացահայտել են Պետդումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինը։ Բացահայտել են բացահայտել է Անդրանիկ Միհրանյանը։ Կրկնվեմ, դուք եք հարցազրույցը, թե հարցազրույցը կներեք իր գրառումը տեղադրել ձեր կայքում ռուսերեն լեզվով։ Մանրակրկիտ Անդրանիկ Միհրանյանը բացահայտել էր, որ 2021 թվականի փետրվարին Հայաստանի Հանրապետության բանակի գլխավոր շտաբի ղեկավարության կողմից Նիկոլին ներգրավված վերջնագիրը փչացվել է եւ գործընթացը կանխվել է Ռուսաստանի կողմից։ Հիմա ումից են դժգոհում, գիտեք, ինձ մոտ արդեն տպավորությունը, որ Նիկոլը ռուսական գործակալ է։ Մի կողմից Պուտինի մագարտակով նրա իշխանությունը։ Նիկոլը պարոն Համբարյան, բոլորին ձեռնտու մարդ է, շատերի պատմում։ Նիկոլ Փաշինյանը բոլոր խաղացողների մարդն է, բացի հայ ժողովրդի։ Բոլորի ինքը, բացի Հայաստանից, բոլորին ձեռնտու է։ Որքան Նիկոլը կա, այդքան բոլորը Հայաստանի հաշվին ինչ ուզենում անում են։ Հիմա ինձ հետաքրքիր է, երեկվա Նիկոլի ելույթից հետո Ռուսաստանի արտգործնախարարությունը կրկին պետք է դիսերտացիայի մագարտակի մի հատ ապուշ տեքստով հանդես գա, թե Մարիա Զախարովան կրկին պետք է առանց ամոթի վգայակոչելով ադրբեջանական պաշտոնյաներին երաշխավորի, որ Արցախի հայերը պետք է հետ վերադառնան Ադրբեջան եւ այնտեղ հանգիստ ապրեն։ Լավ, երեք չէ, առաջին օրվա Ռուսաստանի պաշտոնության նախարար Շոյգուի հայտարարությունը դուք ինչպես եք գնահատում, լավ, այսքան անլուրջ, այսքան տգետ, լավ, իրանք են տգետ, թե մտածում են, որ իրենք ում հետ որ գործ ունեն, բոլորն են տգետ։ Ասում է ռուս խաղապաները միակ երաշխավորն են Արցախում անվտանգության։ Լավ, կարող եք ինձ բացատրել, սա ինչ է նշանակում։ Նախ ռուսական խաղապաներ Արցախում էլ չկան, դրանք ռազմաբազա է։ Երկրորդը, խաղապան լինում է այնտեղ, որտեղ կա խաղաղ բնակիչ, կամ երկու կողմերի միջև պետք է խաղաղություն ապահովի։ Հարց. Ռուս խաղապան հիմա ի՞նչ է անում Արցախում, ում անվտանգությունը ապահովում։ Կանգնում է եւ քրիստոնյա Ռուսաստանի խաղապան նայում է, թե ինչպես են թուրքերը քրիստոնյական եկեղեցիների վրա այդ սպոգում խաչել։ Հետ են նայում Ստեփանակերտի մայր տաճարի վրայի խաչերը պոգված անված է։ Կամ թե չէ մենք ինչ ենք անում հիմա պարոն Համբարյան, մեր իշխանություններին մենք թույլ ենք տալիս, որպեսզի
կանաչ լույս վառեն Ադրբեջանի համար, արեք ինչ ուզում եք, ոնց ճիշտ է գտնում, մենք այստեղ Հանրապետության հրապարակում հրավառություն պետք է անենք։ Ուրեմն լսեք ինձ։ Ուրեմն լսեք ինձ։ Խնդիրը հետևյալն է. Այն, որ Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունները հակահայկական են, այն, որ նրանք գործում են Բաքվի և Անկարայի հետ տանդեմով, դա ինձ համար նորություն չէ, ես բազմից եմ նշել։ Ինձ համար Նիկոլի իշխանության գալուց ընդամենը 2 ամիս հետո պարզ դարձա, որ Նիկոլը պրոյեկտ է գլոբալ, որը Հայաստանում իշխանության է բերվել մեկ նպատակով, դուրս շպրտել Ռուսաստանին Հայաստանից։ Եվ այդ պրոյեկտը իրականացնելու ամենահեշտ մեթոդը հետևյալն է. Չկա Արցախ, չկա ուրեմն ռուսական ներկայություն. 3 Նիկոլը կրկին ակնարկեց այդ մասին, որ որոշ պետություններ Արցախյան հարցը օգտագործել են Հայաստանի ինքնիշխանությունը նվազեցնելու և իրենց դիրքերը ապահովելու համար։ Լավ, այս մարդը քանի անգամ պետք է արտահայտի իր հակառուսական ծրագրերը։ Ու Ռուսաստանը այս ընթացքում հաստատի օգնում է Նիկոլին բոլոր ձևերով։ Ես էլ եմ կրկնում, ես 3 անձի ազգանուն տվեցի, որոնք իրենց գործով և իրենց փաստերով ապացուցել են, որ Ռուսաստանը մի քանի անգամ փրկել է Նիկոլի իշխանությունը։ Դա էց Պուտինն էր իր հարցազրույցով, Անդրանիկ Միհրանյանը և Կոնստանտին Զատուլինը։ Ապացույցներով են 2-ը ներկայացրել։ Հիմա հարց. Ռուսաստանը ինչպես է փորձում ապահովել իր ներկայությունը, շարունակել ապահովել իր ներկայությունը այստեղ։ Ես անցյալ մեր հարցազրույցներին բազմից եմ ասել, որ Նիկոլի ծրագիրը ի սկզբանե է եղել մեկը. Մեկից հանձնել Արցախը Ադրբեջանին, դրանում մեղադրել բացահայտ Ռուսաստանին և շատ արագընթաց պահանջել ռուսական ռազմապազայի վտարում Հայաստանից։ Չեղավ, Պուտինը քայլ կատարեց ձիով և 3 տարի հայերը այնտեղ մնացին, բայց զարմանալիորեն Ռուսաստանը տանուլ տվեց նաև կամ Արցախի մեջ մտավ թուրքերի հետ մեր հաշվին և Արցախը տվեց Ադրբեջանին, որովհետև էլի եմ կրկնում, եթե Ռուսաստանը և իր խաղաղապան որևիցե գործողություն այնտեղ չէին կարող իրականացնել, ռուսական կողմը պարտավոր էր հայաստանյան հասարակությանը այդ մասին պարզ նշել, ոչ թե պոստֆակտում խայտարագություններից հետո 2023 թվականի սեպտեմբերին տեղի ունեցած, այլ այն ժամանակ, երբ որ Նիկոլը Պրահայում ստորագրում էր Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին այդ փաստաթուղթը, ճանաչելով Արցախը Ադրբեջանի մաս և Ադրբեջանի տարածքը, ճանաչելով 86,600 քառակուսի կիլոմետր։ Այդ ժամանակ հաջորդ իսկ օրը Պուտինը պետք է ելներ, ասեր հարգելի հայ ժողովուրդ, ձեր ղեկավարը Արցախը ծախել է, վաճառել է, ես Արցախում էլ ոչ մի բան չեմ կարող անել։ 9 ամիս մնալուց հետո, երբ որ արդեն Արցախայությունը բռնի տեղահանվում է, իսկ Ադրբեջանն էլ սպանում է ռուս խաղապաներին և ընդամենը 1 ներողությունով այդ հարցը լուծվում է, Ռուսաստանի արտգործնախարարությունը, իսկ վերջերս էլ նաև Վլադիմիր Պուտինը իր մեծ մամուլի ասուլիսի ժամանակ բացահայտում են, որ թե ռուս խաղապան այնտեղ ոչինչ չէր կարող անել, ինչ ենք մենք իմանում, դա 9 ամիս անց լավագույն դեպքում կամ շատ ավելի ուշ։ Ինչ է, չէր կարելի սա մեզ բոլորիս ասել, ի սկզբանե։ Շատ հարցեր կան ընդհանուր առմամբ Ռուսաստանի արտաքին քաղաքականության վերաբերյալ, Ռուսաստանի ուրեմն կողմից վարվող քաղաքականության վերաբերյալ, հայ ժողովրդի նկատմամբ, որովհետև ես էլ եմ կարծում, որ հայ ժողովուրդը արժանի չէր այս պատժին Նիկոլի պատճառով, որին մեզ արժանացրեց Ռուսաստանը։ Հատկապես սպասով կուզեմ ամփոփել, պարոն Համբարյան, որովհետև 2 հարցեր ունեմ էլի, որ պետք է խնդրեմ անդրադառնաք։ Այո, հատկապես եթե հաշվի առնենք, որ Նիկոլի իշխանությունը մի քանի անգամ փրկվել է Կրեմլի կողմից և ամեն ինչը պարտել Նիկոլի վրա, դա արտար չէ։ Ես Նիկոլի ամենամոլի քննադատներից եմ, բայց եթե մենք ինքնախապեությամբ ենք զբաղվում
եթե մենք մեզ խափում ենք, նախ ես պատճառ էլ չունեմ Ռուսաստանին պաշտպանելու կամ չպաշտպանելու կամ արևմուտքին պաշտպանելու չպաշտպանելու, ես էլ եմ կրկնում, արևմուտքը իշ խաղն է տանում այստեղ, արևմուտքը թքած ունի կներեք արդարացանց համար եւ հայ ժողովրդի վրա եւ Հայաստանի Հանրապետության վրա եւ Արցախի վրա։ Ինչ գիտենք Ռուսաստանն իր խաղը չի տանում եւ ինչ գիտենք թե այլևս Ռուսաստանն էլ թքած չունի այս իրողության վրա, չնայած Լավրովը հայտարարեց, որ կառավարությունները գալիս ու գնում են, հայ ժողովուրդներն ու պետություններն են մնայում, բայց միևնույն իրողի պետությունը շահով այստեղ խնդիրը դրան է, որ մեր մնալու հարցը շատ խնդրահարույց է, մեզ ոչ ոք չի երաշխավորել, որ այս 29000 քառակուսի կիլոմետրի վրա, որ մենք դեռ ապրում ենք, մենք ապրելու ենք ավերջ, եթե Հայաստանի Հանրապետությունը, անկախ Հայաստանը մեզ պետք չէ, այն ոչ մեկին էլ պետք չէ, տարածքն է պետք, տարածքին կտիրանան, ինչ է եղել Նիկոլի հարցազրույցի ամբողջ հովանդակությունը, որը վերաբերում էր բանակցային գործընթացին կամ Ռուսաստանի վրա մեղքը պարտելուն, ամբողջությամբ մանիպուլյացիա էր եւ գեղձիկ էր։ Շատ լավ, անցնենք մյուս հարցերին, պարոն Համբարյան։ Մենք նախորդ զրույցում անդրադարձան գերիների վերադարձին, բայց վերջերս Նիկոլ Փաշինյանը տիկնոջեց Շիրակի մարզում էր, որտեղ հանդիպեց գերիների ծնողներին։ Տեսեք, հիմա այսպես են ասում, ըստ էության գերիների ծնողները շատ ուղիղ հարց ունեն այս իշխանություններին, ինչպես ստացվեց, որ մենք 3 տարի մեր զավակներին չտեսան, կամ ինչպես այս մեր զավակները գերության մեջ հայտնվեցին։ Այլ հայտարարություններ էին հնչում այս մարդկանց կողմից, որոնք ոչ իրարամերժ գնահատականի արժանացան, եւ կա նաեւ այսպիսի դիտարկում, որ ըստ էության նաեւ այստեղ արդեն այս իշխանությունները վախի մթնոլորտ են ստեղծել նաեւ գերիների ծնողների եւ հենց գերիների համար, ովքեր վերադարձել են, որ հնարավոր է այս մարդկանց այստեղ դատեն Բաքվի բանտից Հայաստանի բանտ, այսպես։ Խնդրեմ ձեր գնահատականը։ Դե ընդհանուր առմամբ նաև պետք է անդրադառնանք մի շատ կարևոր թեմայի, ես էլ եմ կրկնում, սա ասեկոսներ են, բամբասանքներ են, ես գերիների մեջ ոչ ծանոթ ունեմ, ոչ հարազատ, ոչ բարեկամ, դրա համար ես չեմ կարող դրա վերաբերյալ ստույգ տեղեկություն տալ, բայց հարցի տեսքով կրկնեմ իմ հարցը, որը վերջին 3-4 օրերի ընթացքում մի քանի անգամ հարցադրումը տարբեր մեթոդներով առաջ եմ տարել։ Շատ դեպքերում գերիների հարազատների նիկոլապաշտությունը եւ իշխանամետությունը նաեւ բացադրվում է նրանով, որ գերեվարվելուց հետո գերիների ընտանիքներին Նիկոլի իշխանությունը արձերն ամենամիս գումարներ է տվել, թե որը թե այդ գումարների տալը օրինական է, թե օրինական չէ, կամ երբ է օրինականացվել այդ գումարների տալը, սա արդեն այլ հարց է, բայց անդրադառնալով ձեր հարցին նշեմ, որ ինձ համար օրինակ շատ զարմանալի էր, երբ որ գերիների հարազատների դեպ, որքան ես տեղյակ եմ, մարզպետարանի աշխատակազմի տարածքում գերիների բոլոր հարազատներն են եղել, այսինքն 26 տղաների բոլոր հարազատները եղել են Նիկոլի հետ հանդիպմանը, թե տեսակ այնտեղ շնորհակալություն էին հայտնում եւ այլն, եւ այստեղ խնդիրը հետեւյալն է։ Նախ Նիկոլին շնորհակալություն հայտնել բացարձակ պետք չէր, շնորհակալություն պետք է հայտնեն գերիների հարազատները Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի 57 ամյա պահնորդ Մելիքսեթ Հարությունյանի ընտանիքին, որի կյանքի գնով էլ իրենք ազատության մեջ գտնվեցին։ Ուրեմն այնտեղ ես լսեցի նաև, որ Հայաստանի կառավարությունը 3 տարի ինչ-որ ջանքեր է գործադրել, ինչ-որ աշխատանքներ է տարել գերիների ազատման համար, եւ վերջում այսպիսի դրական արդյունք են ասել, որ Շիրակի մարզից 26 տղաներ ազատ են արձակվել։ Եվ մեկը չկար այդտեղ հարցներ, թե բայց դու ընդամենը, այ Նիկոլ կապիտուլյանտ, մարտասպան Հուսեին Ախունդովին ես տվել Բաքվին, ով իսպանությունը, այսինքն Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի 57 ամյա պահնորդին սպանել էր այս տարվա ապրիլի 12-ին թե 14-ին, չեմ հիշում, ամեն դեպքում ապրիլի կեսերին։ Իդեպ
մարտասպան Հուսեյն Ախունդովին բռնել էին հասարակ գյուղացիները, ոչ թե Նիկոլի ԱԱԾ-ը կամ իրավապահ համակարգի այլ ներգացուցիչները, այլ ընդամենը երկու գյուղացի տղա, որոնք հանձնել էին մարտասպանին, ուրեմն Նիկոլի իշխանությանը, սա ինչի համար եմ ասում, իմանքը բացադրեմ։ Այսինքն, Ադրբեջանում նոր ազգային հերոսի կարիք կար։ Ադրբեջանի նախագահն իր հասարակությանը ուզում է ապացուցել, որ ինքը ինչ ուզենա Հայաստանում կանի եւ ում ձեռքով որ ինչ էլ որ անում է, այսինքն մարտասպանության է ուղարկում դիվերսանտների։ Եվ այդ դիվերսանտներին ինքը ազատում է։ Հուսեյն Ախունդովը Մելիքսեթ Հարությունյանի վրա, թե Հարություն Մելիքսեթյանի վրա կրակել էր 6 անգամ։ Եվ քիլերին բնորոշ ոճով մի քանի կրակոց արձակել էր գլխին։ Այդ մարտասպանին ինքը փոխանակել է 32 մեր նախկինում վերցված գերիների հետ։ Ինչ կապ ունեն 3 տարվա աշխատանքը։ Հիմա հարց. Եթե Հարություն Մելիքսեթյանը օրինակի համար չսպանվեր, ինքը կարողանալու էր այս գերիներին բերել Հայաստան։ Իհարկե ոչ։ Ավելին ասեմ, եթե Հարություն Մելիքսեթյանին սպանած ադրբեջանցի դիվերսանտ Հուսեյն Ախունդովը փախներ Ադրբեջան, ապա Նիկոլ Փաշինյանի ծոծրակը կտեսներ ու այդ գերիներին երբեք չէր տեսնի։ Լավ, այս գերիների հարազատները ինչի են այսքան գովերգում այս կապիտուլյանտ ոչնչությանը, իրենք այս փաստերը չեն կարող համադրել ու հասկանալ, թե ում կյանքի գնով է իրենց, ում կյանքի գնով է իրենց տղաները հիմա հայտնվել իրենց կողքին։ Իրենք ըստ տրամաբանության պետք է բոլորով այդպես ինչպես էին եկել Նիկոլ կապիտուլյանտի հետ հանդիպման, որի պատճառով էլ իրենց տղաները 3 տարի Բաքվի բանդերում էին։ Իրենք պետք է բոլորով հավաքվեն, գնային օրինակ, իմանային, թե Հարություն Մելիքսեթյանը որտեղ է թաղված, գնային բոլորով շնորհակալություն հայտնեին նրա շիրիմին, ծաղիկներ խոնարեին, հետո տեսնեին Հարություն Մելիքսեթյանի դստերը եւ տղային, կնոջը, շնորհակալություն հայտնեին, որ գիտեք, հարգելիներս, ճիշտ է, ձեր տան տղամարդու, ձեր հոր, ձեր ամուսնու, կյանքի կյանք խլածին Ադրբեջանին հանձնելու պատճառով արդյունքում մեր տղաները ազատության մեջ են եղել։ Մենք շնորհակալ ենք ձեզանից։ Հելել անկապ, Նիկոլը աշխատանք է տարել։ Աշխատանքը, եթե տարած լիներ Նիկոլը 3 տարվա մեջ, հլը թող ցույցան մի մեկի, մի այսպես կոչված զինվորականի ադրբեջանցի, որին կապիտուլյանտ ոչնչությունը գերեվարել էր մինչև Հարություն Մելիքսեթյանի սպանությունը։ Ինչ 3 տարի աշխատանք։ Ապրիլ ամսին մարտասպանություն գործած, 2023 թվականի ապրիլին մարտասպանություն գործած դիվերսանտի Նիկոլ Փաշինյանը նվիրում է Ալիևին 26 գերու համար, բերում այստեղ շոու է կազմակերպում եւ գերիների հարազատներին հրամցնում են, որ 3 տարի աշխատանք է տարել։ Այսինքն կարելի է հասկանալ, որ Նիկոլ Փաշինյանը գիտեր, որ մարտասպանություն է լինելու, կանխավ էր բանակցում, հա, այդ անտրամաբանական թեզը առաջ տանենք։ Հասկանում եք, այս մագարտակի է մարտը, ստում եւ խապում մարդկանց։ Ինչ վերաբերվում է գերիների նկատմամբ քրեական գործեր հարուցելուն, բացարձակ չզարմանաք, չի բացառվում, որ Նիկոլ Փաշինյանը հիմա էլ սկսի հետապնդել այդ մարդկանց, մեղադրել դասալքության եւ գերի հանձնվելու մեջ։ Բացարձակ ես չեմ զարմանա, եթե փորձի այս տղաների եւ նրանց ընտանիքների անդամների բերանը փակել, ուրեմն իր մեթոդներով։ Եվ երեք մի շատ ցավալի գրառում էի կարել զուգահեռ Հանրապետության հրապարակում տոնախմբությանը, հրավառությանը 1 տարի առաջ, այսօրերին, դեկտեմբերի 20-21 Ստեփանակերտում վառվեց հայկական վերջին տոնածառի լույսերը։
3 Հայաստանի Հանրապետության հրապարակում մեծ տոնակատարություն էր, լույսերը վառվում էին, աննախադեպ իրապես աննկարագրելի հրավառություն։ Խնդրեմ այս մասով ձեր գնահատականը։ Գնահատական բացարձակ պետք չէ տալ, անհայրենիք, հակահայ մասսա։ Հետաքրքիր է, մենք որ Ռուսաստանից ենք վիրավորվում, մենք որ արևմուտքից ենք վիրավորվում, մենք որ սրան նրան անուն ենք դնում, մենք մեզ կողքից տեսել ենք, որքան մենք նողկալի և զզվելի հասարակություն ենք։ Գիտեք չէ, այս նույն փաստը շատ դեպքերում ինձ իմ ընկերներն են ասում, ասենք, երբ որ ես որոշ ռուս գործընկերների հետ բանավիճում եմ, թե դուք էսպես էնպես արեցիք, ասում են, դուք ձեր սոցիալական ցանցեր ուսումնասիրել եք, հա, երբ որ Արցախում մարդիկ սողաց էին, երբի հարցնում դուք ձեզ կողքից նայել եք, չէ, երբի հենց այդպես էլ ասում են, հիմա օրինակ երեքով այդ հրավառության ֆոնին մենք ինչպես աշխարհին ապացուցենք ու ցույց տանք, որ Ադրբեջանը ներխուժել է, մխրճվել է Հայաստանի ինքնիշխան տարածք։ Ուրեմն դուք 100%-ով համոզված եղեք, եթե վաղը մյուս օր Աստված ոչամի թուրքերը գրավեն Գորիսը, Կապանը, Ջերմուկը, բացարձակ չզարմանաք, որ այդ նույն հրավառությունով Երևանը կրկին ամանոր դիմավորի։ Հետաքրքիր է, օրինակ ես այս տարի ամանոր չեմ անելու, բացարձակ։ Մեր տունը զարդարված չէ, ես ոչ մի ամանորյա տրամադրություն չունեմ, որովհետև 2024 թվականի հունվարի 1-ին դե յուրե նաև լուծարվում է Արցախի Հանրապետությունը, դա ենք տոնելու, թե որոշ լկտի և ցինիկ անգրագետ ապուշների տարածած են թեզը, որ Արցախը երբեք մերը չի եղել։ Այդ նույն Ադրբեջանը հիմա ասում է, որ ընդհանրապես Հայաստանի Հանրապետություն չկա, դա արևմտյան Ադրբեջան է, ընդհանրապես Երևան չկա, ով է ասել, որ Երևանի անունը աստվածաբանական ծնունդ ունի, ով է ասել, որ ընդհանրապես արգիշտի արքան է հիմնադրել Երևանը, Ռևան խանն է հիմնադրել Երևանը, ի՞նչ։ Դպրոցական գրքերում տեսել եք Ստեփան Ավան քաղաքի անունը ինչպես են գրում։ Ինչ եք զարմանում։ Այս հասարակությունը տարապում է անհայրենասիրությամբ, տարապում է ցինիզմով և տարապում է ստամոքսամոլությամբ։ Այս հասարակությանը կերտուր մեծ մասին, կերտուր ու քաշվի մի կողմ։ Հայրենիքի վրա էլ թքած ունեն, արհամարածել ունեն Հայաստանը, արհամարած ունեն, որ իրենք հայ են, կարևորը տոնակատարություններ լինի։ Հիմա հասկանում եք, ինչպես են կործանվում պետությունները։ Հռոմեական կայսրության հիմքում եղել է պետական կառավարման հետևյալ կարգախոսը՝ հաց և խրախճանք։ Հիմա լապը կա, խրախճանքն է կողքից ապահովում են, հայրենիքելում է պետք։ Թուլապայ 3000-ով թոշակ են բարձրացնում, որը շատ վաղուց գնաճը կերել է, հպարտ ուրախ զվարթ ապրում են, շարունակում են ապրել։ 150 դրամից էին բողոքում տրանսպորտի, Երևանում 12000 դրամանոց կայանատեղին հունվարի 1-ից տարվա կտրվածքով 160000, որևից է մեկը բողոքել է։ Նիկոլը ինչ որ անում է այս հասարակությանը, քիչ է անում, լավ է անում։ Նիկոլը բոլորի տներն է մտնելու իր դագաղով և իր մահաբեր իշխանության։ Հետ վերադառնալով այդ, որ ինքը ասում էր, ես զարմանում եմ, որ մարդիկ այլ արձագանք տվեցին, որ ես ասել էի, որ առանց զոհերի։ Ապա եթե ինքը գիտենար, որ այս հասարակությունը այդպես ուրախ զվարթ Արցախը հանձնելու էլ, այդ 5000 մարդուն չէր տանի կոտորի, որ բեմագանացներ պատերազմով Արցախ կորցնելու տրագեդիա։ Իսկ ինչ վերաբերվում է ընդդիմությանը, հետ վերադառնալով ձեր հարցադրմանը, ընդդիմությանը մեղադրել է, թե ընդդիմությունը ինքն է ուրախ, որ Արցախը հանձնել է, Նիկոլը պրոֆեսիոնալ զեղծարար, կեղծարար մանիպուլյատոր, ինչ է եղել։ Ասենք Նիկոլը շատ վաղուց գիտի, որ այդ նույն ընդդիմությունը այնքան ան ուժ է, որ նույնիսկ եթե ինքը Հայաստանի Հանրապետությունը հանձնի թուրքերին, այդ ընդդիմությունը մարդկանց չի կարող դուրս բերել հրապարակ կամ փողոց։ Ինքը լավ գիտի դա,
Ինպես որ իրեն պետք է հիմա դաշտը մաքրել, իր սեփական ընդդիմությունը ուրեմն այդ դաշտում տեղավորելու համար։ Եվ ինքը շատ պրոֆեսիոնալ փչացնում է առանց այն էլ շատ թույլ դիրքեր ունեցող մեր ընդդիմադիրների։ Որովհետև ինքը հիմա նախապատրաստական աշխատանքներ է տանում ընդդիմադիր դաշտը իր գրպանում տեղակայելու եւ տեղավորելու համար ամբողջությամբ, Հիմա տեսեք կողքից ինչ ընդդիմություններ են ստեղծվելու, ինչ ընդդիմադիր ուժեր են ձևավորվելու, որոնք 100%-ով բոլորը արևմտամետ են լինելու։ Երեք Վազգեն Սարգսյանի եղբայրը շատ հմուտ դա կրկին ցույց տվեց, ասաց, եթե Ռուսաստանի հետ մենք մերձենանք, ես կդառնամ ամենաթունդ ընդդիմադիրը, մոտավորապես այդպես էր գնում խոսքը։ Հասկացաք, չէ՞։ Հագարուս Նիկոլը եւ սուպեր հագարուս ուրեմն Վազգեն Սարգսյանի, սուպեր հագարուս Արամ Սարգսյանը, Վազգեն Սարգսյանի ուրեմն եղբայրներից մեկ։ Այս է մեր իրականությունը։ Շնորհակալություն, պարոն Համբարյան, ամեն անգամ ծանր է լսել ձեզ իրականում, որովհետեւ բացարձակ ճշմարտություն է դա։ Ընտրեմ։